Ողջույն, ես եմ Մագանա, դուք իմ YouTube կանալի կումեք եւ այսօր մենք միասին դիմա արդարվել ենք անելու ենք այսպիսի առօրյա թեթև դիմա արդարում։ Արդեն կարանք սկսենք, այստեղ ունեմ կոսմետիկա, որ ամենահաճախն եմ օգտագործում առօրյայում, վրցիններ։ Ես չունեմ պրոֆեսիոնալ վրցիններ, սրանք բավականին մաչելի վրցիններ են, արհեստական մազիկներից կազմված։ Շատ լավն են, դեռ ինձ բավարարում են բոլոր առումներով, բոլոր հղումները ինֆոբոքսում կթողնեմ, կարող եք նայել։ Եվ ունեմ սպունգ, այս սպունգները, որ միանգամից չես լվանում, հետո տոնենք սուկը մնում վրան չորանում, այլ չի մաքրվում։ Սա արդեն թափելու ժամանակն է, նորն եմ պատվիրել, մինչև տեղ հասնի, էսի թափեմ։ Ես օրիգինալ Beauty Blender չեմ փորձել, որովհետև դա շատ թանկա, չեմ տեսնում իմաստ սպունգի համար այդքան փոխտար։ Սա բավականին մաչելի ամերիկյան Wet n Wild բրենդից է։ Լավ փափուկ սպունգա։ Ես երբ որ անում եմ երկոյան դիմա արտարում, սկսում եմ աչքերից, առաջինը աչքերս եմ կսում, հետո նոր դեմքս։ Բայց առօրյայում, քանի որ թեթև եմ դիմա արտարում, սկզբում դեմքը, հետո նոր աչքերը։ Այս պահին դեմքս այդքան էլ լավ վիճակում չի, որովհետև սկսել եմ ռետինոլ օգտագործել, մի քիչ գրգռված բորբոքված է, որովհետև մի քիչ ժամանակ է պետք մինչև ադապտացվում է ռետինոլին։ Այստեղ ունեմ տոնային քսուկ Catrice HD Liquid Coverage, սա այս տոնայինը բոլորն են սիրում։ Իմ համարը 030-ն է, կոչվում է Sand Beige։ Շատ լավ տոնային քսուկ է, բավականին լավ ծածկողականություն ունի ու իմ մաշկին համապատասխանում է, սա ավելի շատ յուղոտ մաշկի համար է։ Առօրյան ես primer չեմ օգտագործում, որովհետև չեմ ուզում ավելորդ անգամ մաշկը ծանրաբեռնել, միանգամից սկսում ենք տոնային քսուկից, նախ սա ջրիկ տոնային քսուկ է, թափարում ենք անպայման։ Այստեղ հայելի ունեմ։ Մի հատ առանձնահատկություն ունի այս քսուկը, շատ արագ չորանում է, պետք է այսպես քիչ-քիչ քսես ու միանգամից տարածես, դա շատ արագ չորանում է, հետո նորմալ չի տարածվում։ Հիմա վերցնում ենք կանսիլեր։ Սա Clarence բրենդից է, 00-ն է իմ համարը, բավականին բաց գույնի, բայց կանսիլերը պետք է տոնային քսուկից 1-2 տոն ավելի բաց լինի։ Այս Clarence համարում է լյուքս բրենդ, բայց կանսիլերը շատ թանկարժեք չի ու համատաս մնացածի հետ, այստեղ կա 15 մլ կանսիլեր, իսկ սովորական կանսիլերները հիմնականում 5-6 մլ են, համատած գինն ու ծավալը ստացվում է այդքան էլ թանկ չի։ Սա ես 2 տարի ունեմ ու շատ եմ սիրում։ Նախ մի քիչ ձեռքի վրա եմ լցնում։ Ուկսում եք աչքերի տակ։ Սկզբում վրցինով եմ տարածում, սա Real Techniques բրենդից վրցինա, պատվիրել եմ iHerb-ից, շատ հարմար չափսա աչքերի տակ
կանսիլդերը տարածելու համար։ Աչքերի մուգ շրջանակներն ենք ծածկում ու համել լուսավորում ենք աչքերի տակը։ Ու մի քիչ վերևի կոպին, որ ստվերաներ կսենք, ավելի սիրուն նստի։ Վրցինով տարածելուց հետո մի հատ էլ տարածում ենք սպունգով ու համել սպունգը ավելորդ կանսիլերը ներծծում է ու շատ քիչ ամնում աչքերի շուրջ։ Ու կանսիլերով նաև ծածկում ենք դեմքի պրոբլեմային մասերը, որտեղ կա թեթև կարմրություն, պիգմենտացիա այստեղ, մի հատ զուգ ունեմ դեմքսում։ Այս կողմ ունեմ պիգմենտացիա, այս մասը մանհերկա։ Սպունգով մի քիչ տարածում ենք։ Հիմա քանի կանսիլերը տեղի չի շարժվել, միանգամից վրայից դիմափոշ ենք սում։ Աչքերի տակը լավ ծածկում ենք դիմափոշիով, այսպիսի փոքր վրցինով։ Այստեղ ունեմ դիմափոշի կալագեն բրենդից, այս դիմափոշին շատ եմ սիրում, արդեն վերջանում է, նորը ունեմ, բայց դեռ չեմ բացել օգտագործել, սա վերջանա, մի քիչ ամնացել։ Առաջինը աչքերի շուրջ ենք կսում։ Հիմա վերցնում ենք ավելի մեծ վրցին ու ամբողջ դեմքին ենք սում դիմափոշին։ Այսպես ֆիքսում ենք տոնային քսուկը ու համել դեմք օրվա ընթացքում ավելի քիչ է յուղոտվում։ Յուղոտ մաշկի համար ավելի կարևոր է դիմափոշի ունենալը։ Հիմա հաջորդ քայլը անում ենք կոնտուրինգ։ Այստեղ ունեմ կոնտուրինգ շատ մատչելի բելարուսական բրենդից, կոչվում է Arielu-ի, շատ ունիվերսալ գույն է, ցանկացած մաշկի համար կհամապատասխանի։ Ու կոնտուրինգի համար օգտագործում եմ այսպիսի վրցին, թե կտրած, սա շատ հարմար է։ Կոնտուրինգ ինչի համար է։ Մեր դեմքին ունենք մենք բնական սերտներ, երբ որ տոնենք սուկը տարածում ենք, ոնց որ այդ ստվերները ջնջում ենք, հիմա նորից այսպես ասած նկարում ենք ստվերներ դեմքի վրա։ Առաջինը ընդգծում ենք այդ օսկրերը, ոնց պետք է հասկանալ, որտեղ ենք կոնկրետ կսում կոնտուրինգ։ Երբ որ ուղիղ այսպես նայում ենք, հայելու մեջ ուղիղ նայում ենք, այստեղ տեսնում ենք գիծ, որտեղ ստվերը ընկնում, հենց այդ օսկրի տակ է սա այդ գիծը, այդ գծով տարածում ենք կոնտուրինգը։ Լավ տարածում ենք, որպեսզի սահմանները շատ ընդգծված չլինի։ Մյուս կողմը։
ճակատի այս կողքի հատվածներն ենք մքացնում, որ դեմքի օվալ ավելի սիրուն երևա։ Հիմա ես թեթև եմ դիմահարդարվում, կարող է կամերայի մեջ ավելի շատ ընդգծված չլինի, որովհետև կամերան մի քիչ ուտում է գույները։ Կարանք քիթը կոնտուրին կանենք, բայց ես շատ անգամ չեմ անում, որովհետև իմ քիթը ծուր է, մի քիչ էս կողմը թեքված, ու երբ որ կոնտուրին կեմ անում, այդ ծուր լինելը ավելի ընդգծում։ Բայց հեսա մի թեթև կանենք հիմա։ Այսպես մի քիչ ստեղում ենք վրձինը, որ ավելի նեղ լինի, ու քթի կողքերը այսպես մքացնում ենք։ Ու այս ներքևի հատվածը անիս քիթը ավելի կարճ է երևում։ Հա, մոռացա մեկ էլ։ Աչքերի այս հատվածում ենք քսում ու տարածում ենք դեպի քունքեր։ Ես ասաց ես լայվ խակը գորավ է դիսյան նա շատ անում, ես մասըն ընկասնում եմ։ Ասպես նման լիվտինգ եվեք նայք տարբերությունը, ծոր ես աչկը մի քիչ ավելի բարձրանում է։ Հիմա իմ ամենասիրած պրոդուկտը դիմահարդարման մեջ դա հայլայթերն է։ Սա Բեկա բրենդից է, մի քանի տարի առաջ YouTube-ում սա հիթ էր, չնայած հիմա այլ դիրքերը չի զիջում, շատ սիրուն հայլայթեր, շատ սիրուն փայլա տալիս, նայեք դեմքը ոնց է միանգամից ոնց որ փոխվում, նույն վրձինով ինչ որ պուդրա ենք սել աչքերի շուրջ։ Կսում ենք այդ օսկրերի ամենաբարձր հատվածին, այս հատվածին։ Լավ տարածում ենք, դրանից ավելի շատ է փայլում։ Մյուս կողմը։ Ու մակել ես սիրում եմ կսել քթի այս մեջտեղի հատվածում, աչքերի մեջտեղը, արդեն մատով, ու քթի ծերին, բայց ամենածերին չէ, մի քիչ վերև, դրանից քիթը ավելի կարճ է երևում, ոնց որ այդ տարածքը, տարածությունը մի քիչ կարճացնում ենք։ Ու նաև առաջը ունքերի տակ էի քսում այս հատվածում, բայց վերջի տարիներին, մի քանի տարին դա արդեն նորաձև չի համարվում։ Ու մեկ էլ վերին շրթունքին ենք քսում։ Հիմա անցնենք ունքերին, հետո նոր աչքերին։ Ունքերի համար ունեմ այսպիսի գել Maybelline բրենդից, համարը չեմ հիշում, ես պիտակը պոկվել վրայից, բայց հողում է ներքեմ կթողնեմ, կարող եք նայել։ Սկզբում նախ սանրում ենք ունքերը, մի քիչ տոնենք սուկից էլ լին մա ունքերի վրա, դա ենք մաքրում, սանրում ենք դեպի վերև։ Ես ներքևի գիսն եմ մի քիչ ընդգծում, ծայրի մասն ա մի քիչ իմ մազերի նոսր, այդտեղ եմ ավելի շատ քսում։ Հիմա դեպի ներքև եմ սանրում, ու որ վերևից մի քիչ էլ ընդգծեմ։
արդեն սանրում ենք վերջում, որ տարածենք լավ ու հատ գրաֆիկ ու ընդգծված չլինի։ Եվ վերջում ֆիքսում ենք գելով, որ մազիկները տեղի չշարժվի ու մեր սանրաձևը մնա մինչև իրիկուն։ Այստեղ ունեմ գել Vivian Sapo, կոչվում է ֆիքսաճյուր։ Շատ լավ ֆիքսում է ունքերը, մինչև իրիկուն տեղի չշարժվում մազիկները։ Միատե լայվ խակ, եթե ես գելի չունեք, հակ եսպսի վրցին վերցնեք, վրա մազի լակ պչեք, հետո նոսանրեք, հետ էլ աշատ լավ պահում մազերը։ Մա անցանք աչքերին, աչքերի համար վերցնում եմ նույն կոնտուրինք, ինչ որ օգտագործեցինք դեմքի համար, ունեմ եսպսի վրցին Essence բրենդից, ու մկասնում ենք ես դրսի անկյունը աչքի։ Ու մի քիչ տարածում ենք դեպի ներս։ Աշխատում ենք ներքև դիչացնենք, որ աչքերը տխուր արտահայտություն չստանա։ Աչքի կառուցվածքն էլ ենք հաշվի առնում, նայեք այստեղ ունեմ այս անկյունում մի քիչ կոպը ներքև ակաղված, հենց այս մասն ենք մկացնում, որ հայացք ավելի բաց լինի։ Ու մի քիչ տարածում ենք դեպի կողք։ Երկրորդը։ Հիմա վերցնում եք ինչ-որ ցանկ ասած փայլուն ստերաներք։ Այստեղ ունեմ պալետկա Նատաշա Դենոնը, վերցնում եմ, այստեղ կա 3 հատ սիրուն փայլեր։ Հիմնականում սա եմ վերցնում ամենաբաց գույնը, շատ սիրուն փայլը։ Սա արդեն մատով։ Ու արդեն շարժական կոպի վրա ենք գցում։ Որ հատված որ մկացրել ենք, հետեղ փայլ չենք գսում։ Մնաց լայներ և տուշ գսել։ Իմ ամենասիրած լայները դա Maybelline-ի ես գելնա, վերջի տարիներին մենակ սա եմ օգտագործում։ Լավ սև գելա, հետո ունի այսպիսի շատ հարմար վրցին, հենց իրա վրցինով էլ նկարում եմ սելակները։ Դիմարդարման մեջ ամենադժվարը իմ կարծիքով հենց սելակները նկարելն է, ճիշտ սելակները նկարելը, որ աչքը բարձրացնենք դեպի վերև, ոչ թե հակառակը։ Դրա համար սա մի քիչ վերցնեմ։ Նախ այս առաջինը նկարում ենք ներքևի գիծը ու նկարում ենք աչքերը բաց, որ տեսնենք ինչ ուղղությամբ ենք նկարում, թե չէ որ աչքերը փակ նկարում ես, բացում ես լրիվ ուրիշ ձևի է ստացվում։ Հիմա ուղիղ նայում ենք հայելու մեջ ու ներքևի այդ գիծը նկարում ենք։ Այդ մի քիչ անհարմար է, ես իմ հայելուն նայեմ։ Այսպես մոտավոր ուղղությունը տվեցինք, հիմա փակում եմ աչքերս և այդ ուղղությամբ
Նկարում։ Մի քիչ ցկում եմ մաշկը։ Ոնցոր ոչինչ վերևան այն ոչ թե ուղիղ կամ ներքև, անույն ձևով երկրորդ ենք նկարում։ Եթե իդեալականն է, երկուսն էլ նույնը չեն ստացվում, ոչ մի ահավոր բան չկա, որովհետև մեր աչքի կառուցվածքն էլ տարբեր, մեկը մեկից մի քիչ տարբերվում է։ Հիմա տուշ, վերջերս ես շատ եմ սիրում ես Maybelline-ի տուշը, որը կոչվում է Sky High, լավ ծավալը հաղորդում ու երկարացնում է թարթիչները։ Սկսեցինք, հետո մինչև երկրորդը կսենք, ես մի քիչ կչորանա, որտեղ երկրորդ անգամ այս նորից կսենք։ Ներքևի թարթիչներին եք մի թեթև կսում։ Ես չեմ սիրում շատ ընդգծել ներքևինը, շատ քիչ, այնքան որ մի քիչ սևանան։ Չրտներկը, նախ մատիտ, ուր այն մատիտը, այս արդեմ շատ բուջորը մնացել, շատ եմ սիրում ես մատիտը, ամենաշատ հենց այն կսում, NYX բրենդից 855 համարեք, որը կոչվում է New Truffle, շատ սիրում գույնա։ Տարացում ենք ու թողնում ենք առանց մատիտի մենակ ես կենտրոնական հատվածները, անան
տեսանկյուններին եք մկացնում։ Շատ հաճախ կսում եմ այս փայլը Fenty բրենդից, սա Rihanna-ի բրենդն է։ Այս փայլը մատավանտես երանգի, որը կոչվում է Fenty Glow, այդ բրենդի ամենահայտնի պրոդուկտն է։ Շատ սիրում փայլը։ Սա իմ առօրյա դիմա արդարումն է, որևէ մեկի համար կարող է թվալ նույնիսկ երեկոյան, բայց ես առօրյամ կամ սենց եմ դիմա արդարվում, կամ ընդհանրապես չեմ դիմա արդարվում։ Վերջացրեցինք, հույսունեմ օգտակար եղա, ինչ որ նոր բաներ սովորեցիք, ինչ որ ցուցադրեցի բոլոր պրոդուկտների հղումները, ինչ որ կգտնեմ ինֆոբոքսում կթողնեմ, գնայեք։ Շնորհակալություն մինչև վերջ նայելու համար, անպայման հավանեք եւ բաժանորդագրվեք ալիքին։ Կհանդիպենք հաջորդ վիդեոներում, ցտեսություն։